שאת סידלי בז'אן אורטנרין, אסומן ברי לואיס, הויסוננג אור ברי אלינלו, לב אלינלו, אסור מן המל ונצורתה, וג'רק אנור אלינלו, לסננק אינץ' קליני ונץ קליני, אינץ' קבולושן, אינץ' קגומר, ירקרי קלחין. Այսօր ձեր հետ ուզում եմ կիսվեմ հետաքրքիր բաղադրատոմսերից մեկը, ղափամա ենք պատրաստելու, այսօր ղափամա եմ պատրաստելու, էլի դդում եմ նվեր ստացել, այս անգամ էլ ճիշտ է, մի քիչ բուճուրի կա, ղափաման դե ավելի հարմար է, ինքը մի քիչ մեծոտ, տափակ, կլորիկ, մի քիչ էլ կլորիկություն ունեցող դդումով է հաճելի լինում, տեսքը շքեղ է լինում, բայց այս դեպքում այդքան կարևոր ու տեսքը չի, ինչքան համնու որակը, քանի որ դդումս համարում եմ որակյալ դդումների շարքին պատկանող դդում, բոլորս էլ գիտենք, որ ղափաման մեր հին հայկական լավ ու համեղ բաղադրատոմսերից մեկն է, հիշում եմ իմ տատիկը պատմում էր, որ այդ որ մենք նոր տարուն ամանորին այսպես ճողճող սեղաններ էինք դնում տարատեսակ ուտելիքներով, տատիկս միշտ ասում էր մեր թվերին, երբ որ մենք փոքր էինք, հատիկ լոբիով աղցան, ավելուկով աղցան, յոթը ձևի ինտեղենով աղցան, մեր ամանորյա ուտեստները դրանք էին, լավագույն դեպքում ասում էր տոլմաներ ու ղափաման պարտադիր, դե իրանք գյուղի մարդիկ միշտ պատմում է, ասում է մենք փռում էինք պատրաստում, ինձ բախտ ավիճակվել, մի անգամ հաց թխելուց հետո տատս պատրաստեց ղափամա, այդ համը ուրիշ համեր, փոքր էի այն ժամանակ, դեռ չէի հասկանում ինչա, բայց հիմա որ հիշում եմ ու մտաբերում, միշտ ամեն պատրաստելուց ասում եմ ինչից ա, որ տատիկիս պատրաստածի համը իսկապես ուրիշ էր ու ուրիշ աննկարագրելի համեր, պատկերացնում եք փռի միջի ղափաման, բնականա չէ, որ ուրիշ կլինի, այդ թոնդիրի մեջ փորձած չկամ ու անչափ հետաքրքիր էլ ա ինձ թոնդիրի միջի պատրաստած ղափաման, ինչևէ շատ չերկարացնեմ, հետո հիշում եմ, որ իր այդ պատրաստած ղափամայի մեջ կար խնձորի տանձիչիր, բնական, որ բարակ-բարակ կտրտում ենք արևի տակ չորացնում, այդ տիպի չրեր էր ու դրա բուրմունքն ու համը, չգիտեմ, անփոխարինելի էր ինձ համար, հիմա ես այս որ նայում եմ իմ սեղանին, իմ դրած չրերի տեսականուն, բնական այն ժամանակ այն տարիներին, խոսքս 50-60 տարի էլ առաջ, դեռ տատիկս իր մանկությունից ա, չէ ինձ պատմել, այն ժամանակ բնական ա, որ սենց սիրուն չրեր չեն արել, բայց երևակայի ամենաարդարն ու ճիշտը այդ ժամանակվա կերակուրն ա եղել. Հիմա ուրեմն մի քիչ շատ խոսեցի, բայց թե ինձ թվում ա բոլորս էլ կասենք, բոլորս էլ մեր տատիկներին կհիշենք, թե ես տատիկիս հետ շատ-շատ եմ կապված եղել, խոհանոցում գրեթե համարյա միշտ ճաշեփելուց միշտ հիշում եմ իրա պատրաստածը, իրա արածը, իրա խորհուրդները, որ մինչև օրս ինձ շատ-շատ ու շատ օգնում ա, այնպես որ խորդ կտամ, ինչքան կարակ, ինչքան հնարավորություն ունեք, սիրեք, պաշտեք ձեր տատիկներին, ձեր սիրելիներին, ձեր պապիկներին, չգիտեմ, կյանքում լավ մարդիկ են իրանք, ինձ թվում ա ոչ, չգիտեմ, բոլորիս համար լավը կլինեն, ինձ թվում ա վատ տատիկ ու պապիկ չի կարա լինի, ինչևէ թեմայից չշեղվեմ, անցնենք առաջ, անցնենք ղափամայի բուն պատրաստությանը, ուրեմն ղափաման պատրաստում ենք, դե արդեն ասեցի, չրերի տեսականիով եմ պատրաստելու, իմ պատրաստած գիլասի չիրնա,
մեջը դրած ընկույս, ու դուք նայեք իրա շքեղ տեսքին, իրա որակին, իրա փայլին, իմ պատրաստած տնական յուղնա, որ ինքը հատիկների ա վերածված, ինչը բնորոշվում ա իրա ճիշտ մանր գնդիկների ա վերածված, ինչը բնորոշվում ա իրա ճիշտ պատրաստման տեխնոլոգիան, մեր ընկույզի ծառի ընկույզն ա էլի բնական, այ չամիչը գնել եմ, մեղերը նորից տնական մեղեր, ցավոք մերը չի, մենք չունենք մեղեր, չրերի տեսականուց այստեղ ունեմ ծիրանաչիր, սալորաչիր, էլի նորից փայլն ու որակը տեղը, ղափամայի պատրաստման դեպքում իհարկե իմ կարծիքով մեծ նշանակություն ունի բրնձի որակը, ես օգտագործում եմ այս տեսակի բրինձը, շոգեհարած բրինձ, ինքը շատ լավ է մնում, հատ-հատ է մնում, ու մեր պատրաստած ուտեստը հաստատ չի որակա զրկում, դե հիմա արդեն հերթը հասավ դդումին, այս տեսակի, այս գույնի, դդում եմ նվեր ստացել, կադրից դուրս չեմ ասում, որ լավ լվացել եմ, գեղեցիկ կտրվածք եմ արել, սիրում եմ ամեն ինչի գեղեցիկն ու աչքին հաճելին, մեջից հանել եմ իրա սերմերն ու միջուկը, նորից լավ լվացել եմ ու թեթևակի յուղապատել եմ, իհարկե ես իմ տանը, իմ խոհանոցում, իմ համար եմ պատրաստել ու ձեռքերով ավելի հեշտ, ավելի հարմար, ավելի լավ կատարել եմ իմ գործը, հիմա մտածում եմ կարող ունենամ նոր ու սկսնակ բաժանորդներ, կտրվածքը պարզա, մատչելիա, եռանկյունաձև, կտրտելով, չափսը այս մասերի զուբցիկների լայնությունը ես ինքս եմ ընտրել, մտածելով ոնց դուր կգա իմ աչքին, այն չափով էլ ընտրել եմ, դդումի ընտրությունը մի քիչ կթերագնահատեմ, չէի ուզենա իր այս մասը ուռուցիկ լիներ, կցանկանայի այս չափսի ինքը այս տիպի դդում լիներ, մի քիչ ավելի կլորիկ, որ ավելի լավ բնորոշ էր ղափաման կտրվելու ժամանակ, կտրված կտալու ժամանակ, ճոխոտ լներ, հետաքրքիր լներ, բայց հուսով եմ սենց էլ ա լավ լնելու, սենց էլ ա ճիշտ լինելու, հիմա մինչ զրուցում եմ ձեր հետ, ուրեմն գազօջախին դրել եմ ջուր, եռացնում եմ բրինձս, կիսաեփ եմ անելու, եփելու եմ շատ ջրով, իհարկե նորից ասում եմ իմ սկսնակ բաժանորդների համար, եփելու եմ շատ ջրով, մի 3 րոպեի չափով լվանամ, դնեմ եփի ու նորից շարունակենք, 2-3 րոպե բրինձը եփելուց հետո ստացել եմ այսպիսի հատ-հատ բրինձ, ինքը միշտ է սենց հատ-հատ ա մնալու, այ դրա համար էի ասում բրնձի որակը մեծ նշանակություն ունի, հիմա արդեն ավելացնելու ենք մեր համով չիրու չամիչը, այսպես ասած, չեմ ասում, որ չամիչը նախորոք լվացված, չորացված, ինձ թվում ա կարիք չկա ասելու, լեցնում ենք սալը, ծիրանա, գիլաս, մի քիչ էլ մեղր եմ դնելու, այս սկզբնական խառնելու համար,
ամբողջը այսպես մի լավ խառնելու ենք ու արդեն տեղը փոխեմ դդմի մեջ։ Ալեքսիսը դու շատ իր նայում մեջ բրինձը լցնելուց հետո ասել եմ, չէ՞, որ դդումի կողքերը յուղապատել եմ, կդնեմ յուղի նորից կեսը, մի քիչ մեղր, մեղրը շատ դնելուն չեմ կողմնակից, որովհետև տաքությունից մեղրն իրա որակը կորցնում ա, որակա զրկվում ա, այդ իսկ պատճառով մեղրին մի քիչ ուշ եմ անդրադառնալու, իսկ հիմա այսպես սիրուն սիրուն լցոնելու եմ դդումը, նորից լցնում յուղը, այս անգամ արդեն ամբողջը կլցնեմ, որովհետև համարյա թե լցրել վերջացրել եմ, լցոնել վերջացրել եմ, այսպես սիրուն սիրուն ստասի Ալեքս մի օրը, այ վերևի մասից մի երկու չիրու չամիջել կդնեմ, բերանը կծածկեմ ու կթողնեմ ջեռոցում, ինչպես ենք հասկանալու որ եփվել ա, երբ որ սեղմենք դդումին ինքը հասցնի փափուկ սեղմվի փայտիկով, որ ստուգենք ինքը արդեն փափուկ լինի դդումի, պտղամիսը փափկած լինի, ընթացքում նորից կմանրամասնեմ, քանի որ այսքանով դեռ չվերջացրեցի։ Այժմ 20 րոպե ջեռոցում եփվելուց հետո արդեն ղափաման եփվել ա, բայց ես ասեցի, չէ՞, որ դեռ գործողություն ունեմ անելու, ես մեղրը վերջում եմ իրա վրա դնում, քանի որ բազմիցս իմ հոլովակներում ասել եմ, էլի կասեմ, մեղրը շատ տաքացնել չի կարելի, քանի որ ինքը իրա օգտակար բոլոր հատկությունները կորցնում է, այդ իսկ պատճառով ես մեղրը վերջի պահին կդնեմ իրա մեջ ու մտածում եմ մի քթալել դնեմ, ոնց որ թե քիչ էր, ու հիմա կսպասեմ երկու րոպեի չափ, որ մեղրը իրա անուշ բույրը տա, մեր ղափաման էլ ավելի համեղացնի։ Ու հիմա արդեն ժամանակն ա, որ ղափաման կտրվի ու տեսնենք ինչ ենք ստացել, ստեղ Ալեքսիսը էլ ա շատ անհամբեր սպասում, ու
նոր կտրեմ ու միասին նայենք, ու դուք նայեք այս շքեղությանը ու տիրությանը։ Վերջ, իմ սիրելի բաժանորդներ, սա էլ մեր հայկական համով հոտով ընտիր տեղը տեղին ղափաման, եթե հավանեցիք լայքեք, կիսվեք ընկերների հետ, կիսվեք նաև ձեր պատրաստման տարբերակներով, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։